Պարոն Հարապետյան, հիմա մենք մեր գործընկերների հետ արդեն եկել ենք որոշման, թե դեռ կնայենք, դեռ կտեսնենք, հույս ունենք ամենայն հավանականությամբ։ Այսինքն հիմա մենք կարող ենք ասել, որ վերջ մենք որոշել ենք, որ այս ներդրումային ծրագիրը Հայաստանում իրականացվելու է։ Մենք ընդամենը այս փուլում չունենք վերջնական որոշում մեր ներգրավվածության կամ մասնակցության վերջնական ձևաչափի, այսինքն դա կլինի համապատասխան հողատարածք տրամադրելով կամ էներգիայի, այսպես նպաստավոր պայմաններով էներգիա, հա, էլեկտրաէներգիա առաջարկելով, ինչպես նաև որոշակի հատված մեր տնտեսության համար օգտագործելով, սրա շուրջ ըստ էության քննարկումները շարունակվում են, բայց այն, որ ծրագիրը պետք է իրականացվի, թե ընկերությունը և թե Nvidia-ի պաշտոնական հայտարարությունները ամենահեղինակավոր հարթակներից խոսում են այն մասին, որ ըստ էության, նաև պետք է ասեմ, որ արդեն իսկ այս պահի դրությամբ մի քանի խոշոր ընկերություններ հայտարարել են, որ պատրաստվում են օգտվել այդ cloud ծառայություններից, ինչը որոշակիորեն նաև երաշխիքներ է ստեղծում, որ այս ծրագիրը չափազանց իրատեսական է։